Ասեմ ձեզ, թոշակառուներ ջան, Չարենցավանի համայնքի ժողովուրդ ջան, դուք մենակ չեք։ Բազմաթիվ հարցերում, հարթակներում մենք բարձրաձայնել ենք ձեր խնդիրները։ Փորձել ենք լուծում գտնենք ի բարօրություն ձեզ, ի օգուտ ձեզ։ Հիմա այս ստեղծված իրավիճակում ես լինելով որպես բժշկեցի Չարենցավան համայնքի մասնիկ, տեսնում եմ նաև ավագանու անդամ, տեսնում եմ, որ այս խնդիրը, այս բերված օրենքը մեծ դժվարություններ առաջացնում դրան։ Հիմա համայնքներում բանկոմատներ չկան։ Մարդկանց մոտ դժվարություն առաջանում, պիտի գան Չարենցավանից գումար ստանան։ Հետո այդ քարտերի հետ կապված բանկերից անում են մեծ հերթեր, կուտակումներ։ Մենք նման խնդիրներին ականատես ենք եղել։ Եվ սրա համար մենք բարձրաձայնելու ենք ձեր խնդիրները, մոտակայում դուք գիտեք, որ լինելու են ընտրություններ, ստորագրահավաք ենք լինելու այն ուժերը, ով կգան խորհրդարան կամ իշխանության ղեկին, բացառապես այսօրվա իշխանությունից, մենք ներկայացնելու ենք ձեր խնդիրը, որ օր առաջ թոշակառուների առաջ ծառացած խնդիրը լուծում տան։